Purchase your tracks today. We came from Փողոցից ելած բարեր մենակ ապրած տեսքով, փողոցից ոլոցի ձևով, բայց մաքուր տեքստով, ու մի աչքերի շոգում ավել մի աչքերի ձևով, որ մնալ մաքուր, թե ուզումը սաղ դնում ես այն կողմ, դու ես մայլ ենք 21 տարի, գիտեմ, որ հասկանալա պետք չէ թալվարի, հասել եմ քո հասածը դուն ճանապարին, երբ որ լրացել էր ին 14 տարին, այդ ընցին եմ բոզը քաշը սավել քոնից, թե ուղիղ թե պեսով, հիմը տենում մարդկանց կես են գցենի արե հավեսով, դու չունես կարիքը, թե բայց սաղ կարամ թողեմ ես, ինչ դու չես ամաչում էլ տեղից սկսի փոխել քեզ, չէ որ սե դեգրադացնում են քեզ, ես ատերով ապե, որ խոսում են ճիշտը դաժը ու ժջոգում ես խապեցը, եսի աշխար ու խրուստալնի ամպերը դարնալով, ճամպեք պճասնում են կյանքերը ձեր վրա, ամպերը գոռում են վրես, ասում են ավակի քեզ, թե չեքը թե քեն կերես, ասում են ունես ինձերես, բայց մի հարե պրծել ես, մնաց ին սաղ գործերս, ես է թապեցի գրծերս, ես ենքան եմ վնասկվե, մենակ թվեր չէ, երբ կողը տա մենակ թվեր, էդ վաղ վաղ չէ, հեշ չեր, ստի սրբի ռաստվե, բայց ասում եմ հետ չէ, էքը լկստվե, մենակ թվեր չէ, տոխի չէ, բա թե չէ, լավ կզգան իրանց լիքը կլերիս գլու, ջուր ցանեն ատե ու թողեն սլուխի մոտ, լավ ասաղ ջոգում եմ ու անում եմ շուլուխ, ինչև անում ես գլուխ ես ենը դարնում աշուխուր, տենց ուրապ լսի ֆակտեր, մեկը ներկայացել էր գլխակեր, բայց հլխակեր, աշկերս փագող գլխակեր, դրես արևից ընգած սառը շողը, վերջում արուն էր սա սրաշողը, ատոմնի բեյջեք մերքում.